Ուրեմն այսօրվա մեր քարոզի վերնագիրը կկոչենք այդ կառասները ջրով լցրենք։ Կանայի հարսանիքում Հիսուսին հրավիրել էին այս հարսանիքին։ Չգիտենք ով էր հրավիրել, չի ասում։ Հավանական է, որ Նաթանայելը միգուցե կապ ունենար Կանայի հարսանիքին այդ ընտանիքի հետ, որովհետև նա խոսքը գրում է ինչ մի այլտեղ Հովանեսի նամակի մեջ ավետարանի, որ նա Կանայից է եղել Նաթանայելը, միգուցե Հիսուսի մայրը արդեն ընտեղ էր, ընտանեկան կապեր ունեին։ Չգիտենք ինչի համար էին հրավիրվել, բայց գիտենք, որ նպատակը մեկն էր։ Նպատակը այսօր կկարդանք սիրելիներս դրա մասին, որ Հիսուսի խաչն է նշում։ Եվ այնտեղ էր Անդրեասը, Պետրոսի եղբայրը, Փիլիպոսը, Նաթանայելը եւ մի այլ աշակերտ, որի անունը չի նշում, դա կլինի Հովանեսը, որտեղ նա իր ավետարանի մեջ ընդհանրապես իր անունը չի նշում։ Եվ նշենք սիրելիներս, որ Հովանեսի ավետարանում Մարիամը երկու անգամ նշված ամբողջ ավետարանի մեջ։ Մեկ այստեղ է նշվում Կանայի հարսանիքին Հիսուսի մայր Մարիամը, մեկ էլ խաչի առջևը, որ կանգնած է այդ ժամանակ, երկու անգամ։ Եվ կարող ենք հենց այս հրաշքը, այս իրականությունը, որ կատարվել է, հենց կապակցենք խաչի հետ, սիրելիներս, որտեղ Քրիստոսը դրա մասին խորհուրդը խոսում է եւ բացում է։ Ու հետաքրքիր է, որ նայում ենք սիրելիներս, Քրիստոս ինքը շատ հրաշքներ արեց նոր տակարանում, շատ հրաշքներ արե։ Անգամ Հովանես ասում է, մենք չենք կարող ամեն իր գրած գործած հրաշքների մասին գրել ու խոսալ, բայց իր ավետարանի մեջ նա նշում է 7 հրաշքների մասին, որը որ նշան ունի իր մեջ։ Գիտեք, նշանները շատ կարևոր են։ Հրաշքները, երբ որ Հիսուսը գործել է, նա գործել է նշանի համար, ուղղակի հենց այնց հրաշքներ նա չէր գործում։ Իսկ Հովանեսը 7 հրաշքը ընտրել, որը որի մեջ նշան է տեսել, ու այդ 7-ն է մենակ գրել։ Նա ասում է, շատ կար, շատ հրաշքներ գործեց, շատ նշաններ, բայց ասում է, այդ բոլորից նա ընտրել է միայն 7-ը։ Օրինակ, Քրիստոսը ջուրը գինի է դարձնում, այսօր կտեսնենք դրան նպատակ, այս նշանի նպատակը, որ նա արեց այս հրաշքը։ Օրինակ, երբ որ ավտոն քշում ենք ճանապարհին, լիքը նշաններ կան, չէ՞ դրանց։ Այդ նշանները մեզ ուղղություն են տալի, որ մենք ինչ-որ մի տեղ հասնենք։ Առաքյալ այդ տեսակա տեսել Քրիստոսի հրաշքները որպես նշան, ու ինչ որ այս հրաշքը ուզում է մարդուն մի տեղ հասցնի, սա է նպատակը եղել սիրելիներս։ Ազնվականի որդու բժշկվել է, հիշում եք, Կափառնայում նա գնաց, ասեց, եթե հավատաս, կբժշկվի որդիդ, ու գնաց հարցրեց, ասեց, երբ է որդիս բժշկվի, ասին անցյալ օրը, այսին ջամի, 7-րդ ջամում, ասում է, հենց այդ ժամանակ Քրիստոսը խոսեց։ Ամեն հրաշքի մեջ նշան է եղել սիրելիներս։ Քրիստոսը մի անդամալուծի է բժշկում, երրորդ նշանը, 4-րդը 5000 մարդու է կերակրում, սրա մեջ էլ խորհուրդ կար սիրելիներս։ Հիսուսը քայլում է ջրի վրայով, Հիսուսը բժշկում է կույրի աչքերը, եւ Հիսուսը հարություն է տալիս մեռած Ղազարոսին, փառք Հիսուսին։ Այս 7 հրաշքների մեջ տեսնում ենք 7 նշաններ, եւ այսօր կկարդանք հիմնականում, կխոսանք առաջինի մասին, սիրելիներս։ Տեսնենք Աստված ինչ է մեզ ուզում ասի։ Հովանու 2-րդ գլուխ 1-ից 11 համարները կկարդամ։ Եվ 3-րդ օրը հարսանիք էր Գալիլեայի Կանայում։ 3-րդ օրը Հիսուսը ո՞ր օրը հարություն առավ։ 3-րդ օրը։ 3-րդ օրը մեծ խորհուրդ ունի, սիրելիներս։ Եվ Հիսուսի մայրը այնտեղ էր, որտեղ էր Հիսուսի մայրը, երբ որ Հիսուսը խաչվում էր, խաչի առաջ կանգնած էր։ Որ օրը Հիսուսի մայրը ուրախացավ, սիրտը ուրախացավ, 3-րդ օրը, երբ որ իր որդին մեռելների մեջից հարություն առավ։ Հարսանիքին հրավիրվեցին նաև Հիսուսն եւ իր աշակերտները։ Արդյոք մենք սպասում ենք Գառան հարսանիքին, սիրելիներս։ Գառան հարսանիքին լինելու է Հիսուսը եւ բոլոր իր որդիները, իր աշակերտները։ Եվ երբ որ գինին պակասեց, Հիսուսի մայրն ասեց նրան. Գինի չունեն։ Եվ Հիսուս նրան ասեց. Ինչ ես ուզում ինձանից, ով կին։ Իմ ժամանակը դեռ չի ասել։ Նրան մայրը սպասավորներին ասեց. Ինչ որ ձեզ ասի, արեք։ Նա հավատաց, որ հրաշքը լինելու է։ Այնտեղ 6 քարե կարասներ կային հրյաների մաքրվելու համար։ Նրանցից յուրաքանչյուրը շուրջ 100 լիտրի տարողություն ուներ։ Մի այլ տեղ նշումա, որ 75-ից 100 լիտր, սրա մասին կխոսանք։ Հիսուսը նրանց ասաց. Այդ կարասները ջրով լցրեք։ Եվ լցրին բերնեբերան։ Եվ նրանց ասաց,
Հիմա առեք եւ տարեք սեղանապետին եւ նրանք տարան։ Եվ երբ որ սեղանապետը ճաշակեց գինի դարձած ջուրը ու չէր իմանում թե որտեղից է, բայց սպասավորները, որոնք ջուրը լցրին, գիտեին, սեղանապետը փեսային կանչեց եւ նրան ասեց. Ամեն մարդ նախ ընտիր գինին է մատուցում, եւ երբ որ հարբած են, այն ժամանակ վատը։ Իսկ դու ընտիր գինին մինչեւ հիմա պահել ես։ Հիսուսը այս առաջին նշան արեց Գալիլեայի Կանա քաղաքում որպես սկիզբը նշանների եւ հայտնեց իր փառքը, որ նրա աշակերտները հավատան նրան։ Ահա տեսեք նշանների խորհուրդը որն է՝ հավատքը։ Նշանները օգնում են, որ մարդը հավատա։ Նշանները լինում են եւ որոշ ժամանակ հետո, երբ որ նայում ենք այս հրաշքի նպատակը, հրաշքի նպատակը տեսեք որն էր, 22 ամարի մեջ այսպես է գրում. Արդ երբ որ նա մեռելներից հարություն առավ, նրա շակերտները հիշեցին, թե նա նրանց ասեց այս բանը, եւ հավատացին գրքին եւ այն խոսքին, որ ասեց Հիսուսը, եւ երբ որ Երուսաղեմում էր Զատիկիտոնին, շատ մարդիկ հավատացին նրա անվանը, տեսնելով այն նշանները, որ անում էր, որովհետև Հիսուսը ասեց, այս տաճարը քանդեք, 3 օրում կկառուցեմ, նա իր մարմնի մասին էր խոսում։ Այս բոլոր բաները մենք նայում ենք սիրելերս Կանա քաղաքում։ Կանա քաղաքում այս նշանը կատարվեց։ Կանան կոչվում է Եղեգի բնակավայր, Եղեգի այդ ծառերը, սիրելերս։ Գիտեք, մի քանի նկար կա, ման եթե կարնաս միացնես, այդ նկարները նայեք, ինքը շատ փոքրիկ քաղաք է եղել Կանան, երբ Կանան, Կափառնիան, Նազարեթը, այդ բոլորը եղել են Գալիլեայում, Գալիլեայի մեջ են եղել, սիրելներս։ Հիմա նայեք, տեսեք, Կանա քաղաքը, Նազարեթ քաղաքը մի քիչ ավելի ներքև է, 3 կիլոմետրի տարբերություն է եղել։ Հիսուսը Նազարեթում մեծացավ, սիրելներս։ Նա մեծացավ այդ միջավայրում, բայց այն հրաշքները, որ անում էր, չեն ընդունում իրան։ Եվ Հիսուսը ինչ արեց, գնաց Կանա, գնաց այն բոլոր տարբեր վայրերը, իջավ Սամայրա, ավելի մեծ հրաշքներ անելու, ահա տեսեք, Կանա քաղաքը այսպիսի մի փոքր քաղաք է եղել։ Եվ պատկերացրեք, այս քաղաքում երևի բոլորը հրավիրված են եղել հարսանիքի, որտեղ այն օրերում այդ ձևը եղել։ Հարսանիքը տևել է 7 օր, 7 գիշեր, սիրելիներս։ 7 օր մարդիկ հարսանիք են արել Հիսուսի ժամանակներում։ Եվ հետաքրքիր է, որ նայում ենք այս բոլոր այս խորհուրդները, սիրելիներս, պատկերացրեք մի բան։ Հիմա մենք համարները կարդում ենք, եւ ասում ենք, Հիսուս ասեց, «Բերնե վերան լցրեք այդ կարասները»։ Լցրեք այդ կարասները։ Մեր մեջ հարցածակում, արդյոք գիտեք, շատ ժամանակ խոսքը կարդում ենք, մեր օրերի ժամանակով ենք կարդում։ Գիտենք, ուղղակի ջուրը բացել են, կարասները լցրել են, կամ ինչ որ բյագյարդը գնանք, չէ՞, մեր ու կրանը բացենք, ջուրը լցնենք, նման բաներ, այդքան հեշտ չի եղել, սիրելիներս։ Հրաշքը տենալու համար մենք պետք է ջանք թափենք։ Հրաշքը ջանք է պահանջում, աշխատանք է պահանջում, սիրելիներս։ Այսօր կնայենք որոշ ճշմարտություններ այս դատարկ կարասների մասին։ Հիսուս ասեց, լցրեք այդ դատարկ կարասները։ Հիմա որոշ ճշմարտություններ նայենք այս դատարկ կարասների մասին ու ծառայողների մասին, ու խոսանք հիմնական խոսքի մասին, սիրելիներս։ Ուրեմն կարևոր է իմանալ, որ ամեն մի կարասի կշիռը դատարկ ժամանակ եղել է 190 փաունդ, 86 կիլոգրամ ծանրությունը։ Ամեն մի կարասի մեջ կարող էին լցնել 30 գալոն, այսինքն 113 լիտր ջուր, սիրելիներս։ Պատկերացնում եք, Coca-Cola-ն 2 լիտր է, ինչքան պետք է լցնես, որ այդ կարասը լցվի։ 6 կարասների մեջ կարող էին լցնել ընդհանուր 567 լիտր ջուր, այդ 6 իրար հետ միասին, դա մոտավորապես 150 մարդու կբավարար էր, 7 օր, որ լվացվեին, մաքրվեին ու այդ ջուրը խմեին, 150 մարդու համար։ Եվ բոլոր կարասների կշիռը լցված ժամանակ կազմում էր մոտ 1800 փաունդ, որը որ 817 կիլոգրամ, համարյա 1 տոննա, ասես կարանք ասենք։ Հիմա հարցը կայանում է նրանում, որտեղ են լցրել այս կարասները ջրով, ովքեր են լցրել, որովհետև խոսք ասում է, Հիսուս ասեց, լցրեք ու մի հատ կետ ա դրած։ Մենք սրա մասին շատ ենք խոսացել, հին կտակարանում, նոր կտակարանում, շատ ժամանակ մի հատ կետ ա դրած, այդ կետից հետո տենում ես մի 30 տարի անցավ։
Ես հավատում եմ, երբ որ հարսանիքը երրորդ օրն է եղել, երբ որ Հիսուսը գնաց երրորդ օրը այդ հարսանիքին մասնակցեց, այդ հարսանիքը ունեցել է 4 օր, 5 օր, 6 օր եւ աշխատել են այս հրաշքի վրա ծառայողները 4-րդ օրը, 5-րդ օրը, որ կարասները Տեր ասեց, լցրեք, ես հրաշք եմ անելու, սիրելներս։ Հիմա նայենք որոշ ճշմարտություններ ծառայողների մասին։ Մենք չգիտենք, թե քանի օքի է ծառայել այս կարասները լցնելու, հավանաբար ջուրը վերցրել են ջրհորից, այլ ոչ թե հենց իրանց տան կողքից։ Այն ժամանակներում ջրհորներ են եղել, սիրելներս, ու շատ ջրհորներ չեն եղել։ Ջրհորները եղել են մոտ մինչև 60 մետր խորությամբ, 200 ֆիթ խորություն ունեցել, եւ ջուրը կարող էին այնտեղից հանել փոքր դույլերի օգնությամբ։ Դա նշանակում է, որ առնվազն 20 մարդ ծառայել այս հրաշքը կատարելու համար, 20 հոգի։ Եվ այս մեծ կարասները նրանք չեն կարող իջեցնել ջրհորի մեջ։ Դե պատկերացրեք, քանի անգամ են փոքրիկ դույլերը իջեցրել ջրորի մեջ, որպեսզի կարողանան այդ մեծ կարասները բերնեբերան ջրով լցնել։ Եվ քանի ժամ է տևել ջուրը լցնելու այդ ընթացքը, սիրելներս։ Դուք պատկերացրեք այս հրաշքը, մենք կարդացինք 11 համար 1 րոպեում։ Եվ ասում եք, ես ինչ լավա, սիրելներս, հարսանիքների ժամանակ ասում են, Տերը օրհնի գինի, Տերը օրհնի եսիկ, Տերը ջուրը գինի դարձրեց, այս հրաշք արեց, բայց ինչքան աշխատանք է տևել, ինչքան ջանք են թափել, ինչքան նվիրվածություն է եղել։ Գիտեք, հրաշքները, իրոք հրաշքների համար մենք մեր անձը պատրաստում ենք, չէ՞։ Միանգամից չի լինում, դա ընթացք է տևում, որ մենք մեր անձը պատրաստում ենք, գալիս ենք, մտնում ենք Աստծո ներկայության մեջ, եւ Տերը կամաց-կամաց մեզի լցնում է։ Ես էլ տեսակ եմ նայում, որ Տերը մեր հետ գործում է, ոնց որ դույլը հանում էին, դույլը դույլի վրա լցնում էին, այս մեծ կարասը նույն ձևով Հիսուսը մեր մեջ անում, մեր պաշտամունքի առաջի րոպեից։ Զգում ենք, որ մի դույլ լցվեց մեր մեջ, երկրորդ դույլը լցվեց, երրորդ դույլը լցվեց, եւ պաշտամունքի վերջում տեսնում ենք հրաշքը կատարված, սիրելիներս, որտեղ այս բոլորը միասնական են անում Փառք Հիսուսին։ Բայց դեռ բավական չէր, որ Հիսուս ասեց այդ բոլորը արեք, ասեց բերնեբերան կլցնեք։ Գիտեք, Մեքդոնալդում մի քանի տարի առաջ, երևի 15 տարի կլինի արդեն, մի օքի կոֆե է առնում, եւ այդ կոֆեն, որ պետք է խմի, այդ խմելու պահին թափվում է վրեն, վառվում է, եւ Մեքդոնալդին դատի է տալի, 1 միլիոն դոլար շահում է դատը, որովհետեւ դատի ժամանակ ասում է իր փաստաբանը, որ կոֆեի բաժակի մեջ այդ նշանը չի եղել, ինքը ինչքան պետքա լցներ կոֆեն միջև։ Միջև ինչքան պետքա լցներ, բերնեբերան լցրած է եղել, խմելուց թափվելա վրեն, վառվելա։ Եվ հիմա որ գնաք Մեքդոնալդ, ու անգամ շատ տեղեր կտենաք կոֆեի մեջ մի հատ գիծ կա բաժակի մեջ։ Դες Հիսուս ասեց, այդ գիծն է կանցնեք։ Այդ գիծը կանցնեք, բերնեբերան կլցնեք, որովհետև այս կարասները իրենց մեջ կարային լցնեին միջև 75 լիտր ջուր, դա միջև այդ գիծն էր, բայց իրենք լցրեցին ամբողջը, բերնեբերան։ Բայց ո՞նց են այդքան ճանապարհը բերել, սիրելներս, ինչ միջոցներով են այդ 6 կարասները լցրել ջրով, ինչքան դժվարությունով, որ գա ու այդ կարասները հասնի տեղ եւ այս հրաշքը կատարվի Փառք Հիսուսին, սիրելներս։ Աստված մեզ տալիս է մեր նախատեսածից ավելի շատ, մեր նախատեսածից ավելի շատ։ Մենք շատ ժամանակ մենք ուզում ենք Տեր մեզի օրհնի, Տեր մեզ էս արատեզ, Տեր ասում է, ես ավելին ունեմ, դու մենակ քեզ պատրաստի իմ տան համար, քեզ պատրաստի պաշտամունքի համար, քեզ պատրաստի իմ հոգու ներկայության համար, ավելի ու ավելի շատն եմ տալու քեզ։ Հիսուսը լցրեց այս 6-5 կավե կարասները նոր գինիով, սիրելներս, 5-6 կարասներ, գիտեք, այսպես է խոսք ասում, այնտեղ 6 քարե կարասներ կային հրյաների մաքրվելու համար, նրանցից յուրաքանչյուրը շուրջ 100 լիտր տարողություն ջուր կարող էր իր մեջ տանել։ Ամեն անգամ ես, երբ որ 6 թիվը կարդում եմ, ինձ մի բան է հիշեցնում։ 6-ը դա մարդու թիվն է, սիրելներս։ Եվ Աստծո խոսքը ասում է, 6-րդ օրը Աստված հողի փոշուց, մեր բրուտը, Աստված բրուտն է, չէ՞, փարրն է ինքը, մարդ չինեց, և նրա ռնգանցը մեջ կենթանության շունչ փչեց, հալելույա, նրա կարասը լցրեց 6-րդ օրը։
Եվ երբ որ կարդում եմ 6-ի մասին, 6-ից հետո գալիս է 7-ը, որ մարդը հանգստացավ Աստծո հետ։ Բայց երբ որ մարդը մեղ գործեց, մարդը մեղանչեց, ադամական մեղքը իր մեջ ծնվեց, ինչ եղավ, այդ կարասը փշրվեց, այդ գործը Աստծո մաս-մասի բաժանվեց իրեններս, բայց Աստված էլի նորոգում է։ Աստված վերցնում է մեր հինը եւ լավ նպատակի համար ծառայեցնում իրեններս Բարք Հիսուսին։ Գիտեք, 2 Կորինթացի 4:7-ի մեջ մի հետաքրքիր համար կա, այս տեսակ ասում. Բայց այս գանձ ունենք կավե ամանների մեջ։ Ուրեմն խորհուրդը Հիսուսի, երբ որ նա այս կարասների մեջ այս հրաշքը կատարեց, այս գանձը հիմա մենք ունենք այս կավե ամանների մեջ, որ Հիսուս Քրիստոս Աստված է եւ իր հոգին բնակվում է մեր մեջ, Բարք Հիսուսին։ Այս գանձն ունենք այս կավե ամանների մեջ, որպեսզի զորության գերազանցությունը Աստծուց լինի, ոչ թե մեզանից, Բարք Հիսուսին։ Գիտեք, այս կավե ամանները շատ մեծ են եղել սիրելներս։ Ես երեկ գնացի լոս տան համար այդ սպրինկլերները առնեմ, որ ջուրը էլի խոտերը ջրի բան, ու գնացի այդ մասը, որ այդ կավե ամանները կա շատ ծանր էր, իրո գնացի նկարել եմ, երբ որ վիդեոն պատրաստեմ, այդ նկարները կդնեմ։ Երևի 200 կիլոից էլ ավել կներ, ընդ է կարասներ կային, եւ մտածում եմ, ասեմ, ո՞նց են այս կարասները կրել, ջուրը լցրել մեջ, ինչքան ժամանակ ատեպ է, նման բաներ, ու հետաքրքիր է, ինչքան աշխատանք են տարել այդ կարասները պատրաստելու համար սիրելներս։ Երբ որ նայում ես, ու կարասները Հիսուսի ժամանակ մեծ դեր են ունեցել, մարդիկ կարասները պահել են իրենց տան մեջ մաքրվելու համար, ինչպես խոսքի մեջ էր գրված, նրանց մաքրվելու համար։ Հրեաները օրենք ունեին, որ նրանք պետք է անլվա ձեռքերով իրավունք չունեին հաց ուտեն։ Նրանք անպայման պետք է իրանց ձեռքերը լվանային, նման բան։ Իսկ ով մեզ լվացավ, ով մեզ մաքրեց? Հիսուս Քրիստոսը իր արյունով։ Դրա համար ամեն անգամ մենք պետք է հրճակենք Հիսուսի անունը այս կավե անոտների մեջ։ Այս կավե, որ նրանից լինի գերազանց զորությունը, սիրելներս, Բարք Հիսուսին։ Կավե ամաններ են գտել սիրելներս, որ 50,000 50,000-ից ավել կոպեկներ ամեջը եղել, երրորդ, երկրորդ դարի ժամանակ, որ մարդիկ թաքցրել են։ Կավե ամանների մեջ սիրելները շատ, շատ արքեոլոգիստները շատ մեծ բաներ ունեն թաքցրած ու պահած, որ գտնում են հնություններ, որ այդ ամանները միջև հիմա կա և ոչինչ չի պատահել սիրելներս։ Տեսեք, այս ամաններից մեկը, որ գտել են, դա է էկրանի վրա, 50,000-ից ավել կոպեկներ։ Ինչքան մեծ գանձ կա մեր մեջ, արդյոք մենք տենում ենք մեր արժեքը Հիսուս Քրիստոսի մեջ։ Մենք ինչքան թանկ ենք Հիսուսի համար, որ իր ձեռքերով մեզ ստեղծեց, իր ձեռքերով մեզ արարեց, Բարք Հիսուսին։ Բրուտի գործը, սիրելներս, մաքուր է, բրուտի գործը անթերի է, Բարք Հիսուսին։ Երեմիայի մեջ 18-րդ գլխի մեջ մի հետաքրքիր համար ասում Երեմիան, երբ որ Աստված ասում է Երեմիա, գնա բրուտի տունը, այսօր կարդում է այս համարը, եւ ասում է այն խոսքը, որ Տերը Տիրոջ կողմանը եղավ Երեմիային ասելով, վեր կաց, իջիր բրուտի տունը, այսօր դուք իջել եք բրուտի տունը, այսօր ես եւ դու եկել ենք բրուտի տուն, ասում է գնա բրուտի տունը, փարրուի տունը, ու ես քեզ նոր բան եմ ցույց տալու։ Ասում է Երեմիան գնաց, ասում է կանգնած նայում էր, որ ոնց է բրուտը մի նոր կարաս իր ձեռքերի մեջ ստեղծում, եւ ասում է այդ ստեղծելու պահին, ասում է այդ կարասը իր տեսքը կորցրեց, գործը հաջողակ չգնաց, բայց նա ասում այդ կարասից մի նորը ստեղծեց։ Եվ ասում Աստված խոսած ասեց, հետաքրքիր այս համարը, 6-րդ համարը, 18-րդ գլխի Երեմիա, «Միթե ես չեմ կարող այս բրուտի պես անել ձեզ, ով Իսրայելի տուն, ով Արարատի երկիր», ասում է Տերը։ Միթե Աստված չի կարա մեր հին անհաջողությունները վերցնի ու նորացնի սիրելներս, մեր մեջ կենթանության շունչ դնի, մեր կոտրվածությունը, մեր ամեն բաները, տեսեք Հիսուսի 7-րդ նշանը հրաշքի համար որ արեց, ույն Ղազարոսին մերելերից հարություն տվեց, սիրելներս։ Միթե Տերը չի կարա մեր հարազատների, մեր սիրելիների մերելերից հարություն տա, տեսեք, սրա համար մենք պետք է ուրախ լինենք, սրա համար մենք պետք է ցնցանք, որովհետև բրուտը այն գործը, որ սկսեց ծննդոցի 2-րդ գլխից, ամենավերջի գլուխը միջև հայտնության նա ավարտին է հասցնելու։ Մենք բոլորս բրուտի ձեռքերի մեջ ենք, Բարք Հիսուսին։ Հիսուսը լցրեց 6-5 կավե ամանները նոր գինիով, նոր գինի նոր անոտների մեջ նա լցրեց, սիրելներս, այս
խորուրդը, այս նշան, այս հրաշքը, որ Հիսուս արեց, մի բանի համար արեց, որ մեր մեջ Հիսուս Քրիստոսը հին մարդը նորոգելու համար նորը դրեց, իր հոգին դրեց, եւ մենք վերստին ծնվեցինք եւ ասում ա ինչ նպատակի համար, փրկվելու նպատակի համար, հավիտենական կյանքի համար, սիրելերս։ Ռոմեացիների 15:13-ի մեջ այս համարն էի կարդում մի քանի օր առաջ, եւ ասում է Տեր, գրածա, որ ասեցիր, լցրեց նրանց։ Ինչով լցրեց։ Հիմա մենք ասում ենք, մենք լցվում ենք Աստծո հոգով։ Երբ որ լցվում ենք Աստծո հոգով, ինչով ենք լցվում։ Ինչով այս մեր կարասը լցվում։ Եթե մենք իրոք ասում ա, բայց այս գանձ ունենք կավե ամանների մեջ, եթե մենք կավե ամանների մեջ գանձ ունենք, Սուրբ Հոգի մեր մեջ ա, ինչով ա Սուրբ Հոգին մեր անձը լցնում, սիրելիներս։ Պատկերացրեք մի բան։ Ռոմեացիների 15:13-ի մեջ ասում ա, եւ հույսի Աստվածը լցնե ձեզ ամեն ուրախությունով եւ խաղաղությունով հավատալու մեջ, որ հույսով ավելանակ Սուրբ Հոգու զորությունով, Փառք Հիսուսին։ Աստված մեր կարասները ամեն օր լցնում ա հույսով, սիրով, ուրախությունով։ Այն պահերն է, որ զգում ենք, որ կոտրված ենք, մի բան մեր կյանքում են չի, Աստված էլի մեզ լցնում ա իր ուրախությունով, սիրելիներս։ Մենակ պետք ա գնանք ու մեզ պետք ա դնենք բրուտի ձեռքերի մեջ։ Գիտեք, երբ որ կավե ամանը ջարդվում ա, սրա մասին խոսացել ենք, կավե ամանը երբ որ ջարդվում, այդ ջարդվածը չեն կպցնում երբեք, բրուտը երբեք չի կպցնում, բայց նրանից ավելի մեծ տեսք ա ընդունում։ Նրանք վերցնում են, փշրում են այդ ամբողջը եւ նորն ա ստեղծում, եւ այդ նորի վրա հավաքում ա այդ հինը, սիրելիներս, եւ ունենում ա մոզեիկ տեսք։ Տեսել եք կավե ամաններ, որ այսպես վրեն կտորները արած, այսպես կտորների չինված ա։ Այն մոզեիկ, այդ բոլոր այդ բրուտի ամանները յուրահատուկ ա, ամեն մեկը տարբեր են, ամեն մեկը յուրահատուկ ձև ա, որ ուշադիր նայեք, անհնարին ա նույնը լինեն, նույն օրինակը լինի։ Բրուտը մեր կյանքում, մեր հինը վերցնում ա, նորը ստեղծում ա մեր կյանքում, եւ ամեն մեկը շատ յուրահատուկ ենք բրուտի ձեռքերի մեջ, որովհետեւ նա լցնում ա այս հին կավե ամանը իր հոգով, Փառք Հիսուսին։ Երբեմն Աստված մեզ կանչում է դժվար աշխատանքի մեջ, բայց մեծ նպատակի համար։ Դե հիմա տեսեք, այս աշակերտները, այս ծառայողները, չգիտեք քանի օք են եղել, որ այս 6 դատար կավե ամանները տարել են այդ ջրորի մոտ, եւ այդ ջրորից ջուրը անել են, լցրել են, եւ երբեք հարցական չեն դրել Հիսուսի իշխանության վրա։ Տեր, բա գիտես ինչ ա լինելու, այսքան ճանապարհ պետք է գնանք, այսքան ջուր պետք ա լցնենք, նրանք հնազանդվեցին ու լսեցին, սիրելիներս, որտեւ ասեցին, եթե Տերը հրամայում ա, Տերը ուրեմն կարա անի, սիրելիներս։ Գիտեք, մեր կյանքում, որ մենք ծառայում ենք, շատ անհասկանալի բաներ կա, շատ ժամանակ Աստծո գործի մեջ անում ենք ու անում ենք, ամբողջ նպատակն է չենք տենում, ամբողջ այդ puzzle-ը չենք տենում, ինչ պետք անենք, ինչի համար, բայց Աստված անում ան լավ նպատակի համար։ Երբ որ գործը վերջանում ա, նայում ենք հետ, ասում ենք, Տեր, ինչքան գոհ ենք քեզանից, ինչքան ուրախ ենք, որ երբեմն շատ դժվար աշխատանքի մեջ ես մեզ կանչում լավ նպատակների համար, սիրելիներս։ Դժվար աշխատանքի մեջ շատերը հանձնվում են շատ անգամ, շատերը թողում են, շատերը հեռանում են։ Ես այսօր խրախոսում եմ Քրիստոսի մարմնին, որ նրանք մնան լավ գործի մեջ, ու լավ գործի մեջ մենք ճկունանում ենք, սիրելիներս, որտեղ հրաշքի այդ ժամանակ ենք տենում, Փառք Հիսուսին։ Ինչպես ենք արձագանքում, միթե բողոքում ենք, անհանգստանում, եւ միգուցե մենք աղոթում ենք, որ այդ ընթացքը շատ արագ անցնի առաջ։ Կողոսացիների 3:23-ի մեջ ասում է, եւ ամեն ինչ, որ էլ անենք, սրտանց արեք, ինչպես Տիրոցը եւ ոչ թե մարդկանց, Փառք Հիսուսին։ Ամեն ինչ մեր կյանքում, որ անում ենք, ում համար ենք անում, Աստծո Փառքի համար ենք անում։ Եթե մարդու համար անենք, կփոշմանենք, սիրելիներս։ Եղել ա, չէ, երբ որ մարդու համար անում ես, ու վերջում գնահատական չես ստանում, ասում ես, այսքան արեցի, ծնունդին միգուցե ամենալավ նվերը առատվեցի, միգուցե ամենալավ ամենալավ արեցի, բայց էլի տենում ես, որ չէ, Աստծո համար անեք, երբեք ամոթով չեք մնա, սիրելիներս, ավելի սարսվայ կլենեք, ավելի ուրախ կլենեք, ավելի զգացված կլենեք, երբ որ ամեն բան Աստծո համար անեք, սիրելիներս, Փառք Հիսուսին, ամեն ինչ որ անեք, սրտանց արեք։ Ես այս ծառայողներին տեսնում եմ, որ նրանք սրտանց արեցին Հիսուսի համար, նրանք սրտանց ոչ թե մենակ ջուրը լցրին, բերեցին,
Նրանք ամեն մի բաժակը լցնելով, ամեն մի կույժը լցնելով, նրանք սեղանապետին մոտենալով, նրանք հավատում էին, որ սպասում են ինչ որ մի բան պետք է լինի Տեր։ Որտեւ ասում են Տեր, արդեն նրանք մաքրված են, լվացվել են եւ նստել են երրորդ օրն է, քո հրաշն են ուզում տենանք մեր կյանքի մեջ։ Այո, Տեր Հիսուս Քրիստոսը խաչի վրա, երբ որ նա հրճակեց, ամեն բան վերջացած է, այդ պահը բոլոր աշակերտերի մեղքերը ներվեց։ Նրանք մաքուր էին, բայց երբ որ երրորդ օրը հանդիպեց իրանց Հիսուսը, նրանք տեսան Հիսուսին, հիշում եք այդ 40 օրերի մասին խոսացին, պատկերացրեք նրանք ինչքան ուրախացան, նրանք ինչքան ցնծացին այդ երրորդ օրվա մեջ, որ Աստված այդ հրաշքը կատարեց իրանց կյանքի մեջ։ Տեր, ինչ որ խոստացել էիր, արեցիր Տեր։ Նրանք հավատարիմ մնացին, Տեր ասել էր գնացեք, սպասեք, գնացել էին ու սպասել էին Փառք Հիսուսին։ Աստված մեզ տալիս է մեր նախատեսածից ավելի շատ սիրելներս, ուզում եմ հավատակ դրան, հավատացեք, գիտեք, որ ասում եմ մեր նախատեսածից ավելի շատ, միգուցե մենք ունենք ստանդարտ հիմա, ես այդ ստանդարտի մասին չեմ խոսում, Աստված մեզ տալիս է մեր նախատեսածից ավելի շատ, նա մեզ տալիս է օրվա բավարար հացը սիրելներս։ Տեսեք, ամեն օր, որ գնում ենք աշխատանքի, հրաշք տենում ենք դրա մեջ, նստած հրաշքներ չեն լինում։ Հիմա եթե չգնանք աշխատանքի, ոչ հիմա, ասենք, ոչ հիմա Տեր օգնի, Տեր ես արա։ Միջանցքում կանգնած էի վալինտիրներից մեկը, ծառայողներից, եկավ, ասում է, Փաստր Արմեն, ասում է, երկու աշխատանքս էլ կորցրեցի, երկու աշխատանքս, ասում է, հիմա խնդրում եմ աղոթի, հիմա ասեցի, խրախուսում եմ, չհանձնվես ու կգնաս էլի աշխատանքների կդիմես, Տեր ավելի լավ աշխատանք է քեզ տալու։ Ուզում ես քո հրաշքը տենաս, գնա ամեն մի դուր թագի, Տերը քեզ տալու է, Տերը քո կարասը լցնելու է։ Տեսեք, օրվա մեջ մեր օրը ապրում ենք, գնում ենք աշխատանքի, երեխաներ ենք մեծացնում, ավարտական էր երեխեքի, հետ եմ նայում ու ասեմ, Տեր, Ալիան քինդերգարտենը ավարտեց, Անդրեն դպրոցը, էլեմենտրին, գնում ամիդլ սկուլ ավարտեց, High School-ը շատ ավարտողներ կային, Արմինեի, Ռաֆոյի աղջիկը, շատերը սիրելներս ավարտեցին։ Տեսեք, հիմա որ հետ ենք նայում, ասում ենք, Տեր, իրոք դու մեր կարասները լցրել էիր, Տեր, իրոք դու հրաշքներ արեցիր մեր կյանքի մեջ, մեր կյանքում շատ անհասկանալի բաներ կար, շատ-շատ բաներ կար, որ այդ պահին չեն, բայց երբ որ տեսնում ենք այդ գործը, հրաշքը, նշանը կատարում ես մեր կյանք, երեխաները մեր կյանքի մեջ նշան են, հրաշքի նշաններ են սիրելներս, մեր ծնողները հրաշքի նշաններ են, ես ուզում եմ, որ մենք մեր նախատեսածից ավելին նայենք, ոչ թե միայն որ Տեր չունեմ, Տեր կամ տունն է փոքր կամ մեծ է, կամ հասկանում եք, որ կամ ֆինանսս է քիչ, կրեդիտ լիմիտս է ցածր, չգիտեմ, հազար ու մի բաներ, դրանից ավել սիրելիներս, այս բոլորից ավելն է Տերը մեզ տվել, դրանից ավել մեզ տվել է լավ ընկերներ, լավ շրջապատ, լավ քաղաք, օրտնված երկիր, սրան համար մենք գող պետք է լինենք Հիսուսից, Փառք Հիսուսին, որ Տերը ամեն օր հրաշք անում մեր կյանքի մեջ։ Ամեն անգամ ասում եմ, Տեր, արդյոք դու էլի կանայի հարսանքի հրաշք անում ես մեր կյանքի մեջ։ Չգիտեմ, ժամանակ ասում ենք, իրոք հա, Տերը այդ նշանը արեց, հրաշք արեց նշանի համար, բայց դա առաջինը չէր սիրելներս, Տերը դա արեց ու Տերը դեռ նշաններ ու հրաշքներ է գործում։ Մենք պետք է գրի առնենք այդ բոլոր նշաններն ու հրաշքները, որ չմոռանանք, մենք պետք է գրի առնենք ու անգամ պետք է պատմենք մեր երեխաներին, որ նրանք ծնված չեն եղել, մենք նոր ենք ամուսնացել, ինչ դժվարություններ ենք ունեցել, ինչ խնդիրներ ենք ունեցել, որ մի օր էլ իրանք բացեն մեր ջուրնալը ու կարդան ու ասեն, «Ահ, Տեր Աստված, դու մեր ծնողների ջուրը գինի ես դարձրել, ու մենք դրա պտուղն ենք, Փառք Հիսուսին, Փառք Հիսուսին»։ Եվ նրանց ասեց, «Ամեն մարդ նախ ընտիր գինին է մատուցում, և երբ հարբած են, այն ժամանակ վատ է, իսկ դու ընտիր գինին միշտ պահել ես մեզ համար, հալելույա»։ Ընտիր գինին այսօր ճաշակեցինք, դա իր արյունն էր սիրելներս, ընտիր գինին այսօր ընդունեցինք մեր մեջ Քրիստոսի արյունը, Փառք Հիսուսին, դա Տերը պահել էր ու պատրաստել էր, որ նա պետք է մահանա ու պետք է արյուն թափի աշխարհի մարդկության համար, այդ ընտիր գինին դա այդ խորհուրդը ունի Փառք Հիսուսին։ Ամեն կարևոր ճշմարտություն, նա երբեք մեզ չի կանչի մի գործի մեջ,
որը մեր կարողությունից վեր է, այլ մեր գործի մեջ էլ նա ունի հավատարիմ մարդիկ որպես մի հավատարիմ թիմ, հավատարիմ մարդիկ ու հավատարիմ թիմ, սիրելիներս։ Գիտեք, ես միշտ նայում եմ մարդկանց կյանքի մեջ, իրանց հավատարմությունը ոչ թե տվյալ ժամանակի մեջ, այլ ընթացքի մեջ։ Սա կյանքի ինձ ապացուցել է, սիրելիներս, ես վստահ եմ, որ ձեզ էլ ապացուցել է։ Մարդու հավատարմությունը տվյալ ժամանակի մեջ չի, Քրիստոսի հավատարմությունը երկիր գալու ու ծնվելու մեջ չէր, Քրիստոսի հավատարմությունը մեծանալու, քայլելու ու ընտրելու 12 աշակերտ 3.5 տարի այդ ընթացքի ու ժամանակի մեջ հավատարիմ մնալու, կյանքը տալու ու մեռելներից հարություն առնելու մեջ էր, սիրելիներս, Փառք Հիսուսին։ Այսօր աշխարը հավատարիմ մարդկանց կարիք ունի, ոչ թե տվյալ ժամանակի մեջ, այլ ընթացքի մեջ։ Աշխարը դա է ուզում տենա մեր մեջ, սիրելիներս, աշխարը դա է ուզում տենա եկեղեցու մարդկանց մեջ։ Շատ ցավալի է, շատերին տեսնում են, դեռ գնում են, չեն հաստատվում, եկեղեցի չեն գտնում։ Ասնում, սիրելիներ, գտեք մի տեղ, ու մնացեք, մտացեք, ձևավորվեք, որպեսի ձեր հրաշքը տենաք այդ եկեղեցու մեջ, որ մի օր, երբ որ հետ կնայեք, կտեսնեք, որ միասնական թիմի մեջ ա եղել հրաշքը, Տերը մեծ գործեր ա արել։ Նշեցինք, որ Տերը ինչ մեծ գործեր անում, Armenian language arts-ը, փոքր մի բան, փոքր մի քանի աշակերտից դարձավ համարյա 80 աշակերտ, սիրելիներս։ Մենք այս հրաշքի ձևավորումը տենում ենք ոչ թե մեկ ժամանակի մեջ, այլ ընթացքի մեջ։ Տենում ենք, որ դեռ Աստված անում է ինչ հավատարիմ մարդկանց ու հավատարիմ թիմի միջոցով։ Մեկ օգին դա չէր կարող անել, սիրելիներս։ Բոլորը անշահ խնդիր աշխատում եք, Սվետ Քույր, մեր Մայքը, սիրելիներս, Տերը օրհնի քեզ իմ ախպեր, քո գործի համար, քո ջանքի համար, քո ամեն մի գործի համար, որ դու անում ես, քո ընտանիքի համար, շատ ա Տեր օրհնել, դուք թիմով եք դա անում, սիրելիներս, եթե դու քո թիմի օգնականին չունենայիր, դու չէիր կարա դա անես, մենակով անհնարին ա, դու առանց անժեր կարանայիր դա անես, անհնարին էր առանց առողջ ծնող կոմիտե ունենալու, Սաթի քույրը կարողանար ինչ-որ մի գործ անել, անհնարին ա մեր օգնության միջոցով, մենք իրան չօգնենք, աջակից չլինենք, կարանար դա անել, անհնարին ա, որ Քյապիտալը մեզ չօգներ, ու մենք կարողանայինք այդտեղ հասնենք։ Տեսեք, քանի հոգի կան այս հրաշքի մեջ, քանի հոգի կան, սիրելիներս, բայց գործը դժվար ա, շատ ժամանակ գործի մեջ լինում ա, որ կարա ձեռքիդ այդ կարա սնգնի ու կոտրվի, դա էլ ա լինում, ինչ ենք անում, չենք թողնում գործը, գնում ենք բրուտի ձեռքերի մեջ ու ասում ենք, Տեր, վերանորոգիր, Տեր, այս բրուտը նորից վերցնում ա ու սկսում ա ամոքել ու նորը լցնել սեր, հույս, կյանք դնել այդ կարասի մեջ, Փառք Հիսուսին։ Շատ կարևոր է քեզ շրջապատես հավատքի մարդկանցով, ովքեր կաջակցեն քեզ Աստծո գործի մեջ, եւ ավելին ասեմ, հեռու մնացեք այն մարդկանցից, հեռու մնացեք, ովքեր շատ բացասական են, հեռու մնացեք։ Աստված այո մեզ կանչել ա, որ գնանք աշխարհին վկայենք Աստծո խոսքի մասին, բայց եթե մարդիկ սիստեմատիկ բացասական են ձեր կյանքի մեջ ու կոտրում են ձեր հավատքը, նման բաներ, Աստված ասում է հեռու մնաց։ Շատ օրինակներ կարան վերեմ սրանից։ Գիտեք, բացասական մարդիկ այն մարդիկ են, որոնք որ ձեր կարասին անդադ հարվածում են, դրական մարդիկ են, մարդիկ են, ովքեր որ ձեր կարաս անդադ լցնում են, անդադ դույլը անում են ջուր ու լցնում են մեջը։ Ու մի փոքր օրինակ կարանք նայենք 5 դակարանից, երբ որ Թվոս 13-ի մեջ Մովսեսը 12 լրտես ա ուղարկում, ասում ա, գնացեք երկիրը լրտեսեք, 10 ետ եկան, ինչ արեցին, 12-ից 10-ը, ասեցին, մենք չենք կարա, շատ վատ ա, մենք եթանք ընդեմ մեզ կսպանեն, ու ասում ա, ժողովրդի մեջ վախ դրեցին, սիրելիներս, բայց Հեսուն ու Քաղեբը վերցրեցին իրանց դույլը, գցեցին ջրորի մեջ, հանեցին ջուրը, ասեցին, մենք կարանք, մենք միասնական թիմ ենք ու միասին թիմով ամեն բան անելու ենք, սիրելիներս, Փառք Հիսուսին։ Գիտեք, դրական մարդկանցով ձեզ շրջապատեք, որ ասում եմ, հեռու մնացեք բացասական մարդկանցից, իմ միտքը նա չի, որ մեր հարաբերությունները խզենք մեր հարազատներից, չէ, ուղղակի հեռու մնացեք, թույլ մի տվեք, որ իրենց խոսքերը ձեր կյանքի մեջ մեծ ազդեցություն ունենան,
Թույլ մի տվեք, որ նրանք իրենց խոսքերով քարոզեն ձեզ։ Այլ լավով լսվեք, շրջապատվեք լավով Փառք Հիսուսին։ Գաղատացիների 6:2-ը ասում է. Իրար բերը վեր առեք, եւ այսպես Քրիստոսի օրենքը կատարած կլինեք։ Իրար բերը, այդ հարսանիքի ժամանակ պատկերացրեք հարսիկու հարսու փեսայի բերը ով վեր առավ։ Մի քանի աշակերտներ ու ծառայողներ վեր առան, որպեսզի այս հարսանիքը իր նպատակին հասնի։ Փառք Հիսուսին սիրելերս, միասնության մեջ մեծ ուժ կա, այդ ուժն էլ հրաշքներ է գործում սիրելերս։ Երբ որ եկեղեցին միաբանը, այդ միաբանության մեջ մեծ հրաշքներ ա լինում։ Երբ որ ընտանիքը միաբանա, այդ ընտանիքի մեջ մեծ հրաշքներ ա լինում սիրելերս։ Երբ որ երկիրը միաբանա, այդ երկրի մեջ մեծ հրաշքներ ա լինում սիրելերս։ Փառք Հիսուսին Գործ կարակելոց 2:1-ի մեջ ասում է, եւ երբ որ Պենտեկոստի օրերը լրացան, 50 օրը ամենքը միաբան մեկտեղ էին։ Եվ ի՞նչ եղավ։ Միասնության մեջ զորություն եղավ։ Աստծո հոգին լցվեց, եւ նրանց կարասները լցվեց բերնեբերան Աստծո հոգով, նրա լիությունով։ Եվ ասում է, նրանք սկսեցին խոսալ օտար լեզուներով, մարգարյանալ, հրաշքներ եղավ, եւ 44 համարը Էլի վերջանում է միաբանությունով։ Եվ ասում է, եւ բոլոր հավատացյալներն իրար հետ մեկտեղ էին Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին իր խոսքի համար։ Տերը օրհնի սիրելներս, մեր կյանքը, մեր նպատակը, ինչ որ ունենք Քրիստոսի համար, նա կրկնապատիկն անելու։ Ես ուզեմ որպես որ ամեն մեկս մի տիրոջ պատրաստած մի կարաս կանանք ասենք։ Տիրոջ գանձն ենք մենք, այս կարասների մեջ նա ունի գանձ։ Մենք ամեն օր գնահատենք մեր արժեք Հիսուս Քրիստոսի մեջ։ Ես վստահ եմ ու գիտեմ, որ շատ դժվարություններով կարանք անցնենք, մտքի պատերազմով բոլորն են անցնում սիրելերս։ Մտքի պատերազմով անցնում են երեխաները, մտքի պատերազմով անցնում են երիտասարդները, պատանիները, անգամ մեծերը։ Եվ Աստված ասում է, մտքի նորոգությունով նորոգվեցեք եւ ամեն անգամ հաշվեք ձեր օրհնությունները, ամեն անգամ ասեք Տեր Հիսուս Քրիստոս, Փառք քեզի, որ այս կավի անոթների մեջ ես կենթանության հոգի ունեմ։ Տեսեք, դրա համար եմ ասում, որ մենք պետք է մեր նախատեսածից ավելին ունենանք, Տեր ավելին ա տալու։ Եվ ասում Ադամի մեջ կենթանության հոգի դրեց։ Դրանից մեծ արժեք չկա մեր կյանքի մեջ սիրելերս։ Աստծո հոգին, որ բնակվում ա մեր մեջ, եկեք կանգնենք Հիսուսյանով աղոթենք սիրելերս, Հիսուսյանով օրհնենք մեր գալիք 6 օրերը Հիսուսյանով, ու հավատանք, որ Աստված մեծ գործեր անելու մեր կյանքի մեջ։ Աստված բարձրացնում է մի թիմ սիրելիներս, եւ Աստված այն թիմի միջոցով մեծ գործեր անելու 12 աշակերտներ պատկերացրել։ Մի հավատարիմ թիմի միջոցով Աստված մեծ գործեր արեց, հալելույա։